Ճիշտ նշեց պարոն Սաֆարյանը, որ մեր տարածաշրջանը դարձել է համաշխարհային ուժային կենտրոնների բախման հատերանում։ Եվ պատահական չէ, որ օրինակ նախորդ 26 տարվա բանակցային գործընթացում նույնիսկ Արցախյան պատերազմի այդ դրամատիկական ուղին բավականին ասիկ իներտ դիրքորոշում որտեղաց այդ ուժային կենտրոնները այսօր այնքան են աշխատացել եւ այնքան են ուրեմն ակտիվացրել իրենց գործունեությունը, որի իմաստը մեզ պետք է հասկանալ, ինչու են դրդապատճառները, ինչն է նրանց դրդում, ասինքն ինչն է այն հետին միտքը, եթե այդպես ասած չկուսակենք ասելուց, որը որ նպատակադրել է նրանց այդքան մեծ ակտիվություն ցուցաբերել տարածաշրջանը։ Ցավոք սրտի այդ ակտիվության նշանակետը դարձել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացը, որովհետև դա անմիջականորեն հնարավորություն է տալիս համաշխարհային ուժային կենտրոններին ազդեցության լծակներ գտնել և Ադրբեջանի և Հայաստանի վրա և գնալ ռուսական ազդեցության կրճատման այդ գերնպատակին և իհարկե պլաններ մշակել Իրանի և Մերձավոր Արևելքի իրադարձությունը խաղալու համար։ Հիմա ինչ պետք է անի մեր պետությունը, մեր արտաքին քաղաքական քաղաքականությունը և այն այլերը, որոնք ղեկավարում են, որոնք գտնվում են այս հակամարտության և այս հարաբերությունների կիզակետում։ Ամենաառաջին հերթին հասկանալ, թե այս ուժային կենտրոնների ակտիվությունից ո՞րն է մեզ ավելի ձեռնտու, որի քայլերին մենք պետք է համահունչ գնանք և հասկանանք ընդհանրապես տարածաշրջանում այդ քայլերը, որ մենք անենք, ինչքանով է մեզ օգուտ կամ վնաս։ Հիմա նայենք արևմուտքը, արևմուտքը ակտիվություն է ցուցաբերում, հավաքական արևմուտքը հանդես Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի, ստեղծված է ԵԱԿ Միսկի խմբին փոխարեն այսպես կոչված բրյուսելյան հարթակը, որտեղ անդադար հրավիրում են Հայաստանի Ադրբեջանի ղեկավարները, Շարլ Միշելի նախագահության բանակցությունների, գումարած նրան ակտիվություն է ցուցաբերում Միացյալ Նահանգները, անդադար մեր պետական այրերը ժամանում են Վաշինգտոն, հանդիպումներ են ունենում բավականին պատասխանատու անձնավորությունների հետ, վերջը հասանք նրան, որ Երևան ժամանեց նաև Միացյալ Նահանգների հետախուզության ղեկավարը։ Որն է այստեղ անկեղծ, որն է նպաստավոր ընդհանրապես Հայաստանի շահի պաշտպանության համար։ Ընդհանուր, եթե աշխարհակաղակական տեսակունից նայենք, արևմուտքը, որը գտնվում է հակամարտության մեջ Ռուսաստանի հետ, մի քայլ է մնում արդեն եթերևս բացահայտ պատերազմի համար, եթե ոչ դա արդեն կարելի է նկարել բացահայտ պատերազմ կապված ուկրաինական իրադարձությունների հետ։ Գլխավոր նպատակը ոչ թե Հայաստանն է, հայկական շահն է կամ Արցախի ժողովրդի ինքնորոշումն է, հարգելի բարեկամներ, հիմնական նպատակը ռուսական ազդեցության կրճատումն է հետ խորհրդային տարածքում։ Ահա այն պատերազմը, որ այսօր Ուկրաինայում գնում է, այդ պատերազմի մեխը որն է, դուրս մղել Ռուսաստանի արևելյան Եվրոպայից ընդհանրապես, հատկապես Ուկրաինայից և դարձրել այն եվրոպական պետություն։ Հարավային Կովկասը, Միջին Ասիան, Ուկրաինան, Աֆղանստանը, սրանք այն տարածաշրջաններն են, որտեղ կարելի է ստեղծել հակամարտություններ, տաք օջախներ, ռազմական բախումներ, մեծ ու փոքր պատերազմներ և մաշել Ռուսաստանի ռեսուրսները, ուժերը և հասնել այն բանի, որ Ռուսաստանը շրջապատված լինելովսի հակամարտային օջախներով ստիպաս իր ծախսել այնտեղ իր ռեսուրսները և զիջի այս պայքարում իր դիրքերը հետ խորհրդային տարածքում։ Եվ այս ռազմավարությունը միշտ եղել է, եթե 90-ական թվականներին Ելցինյան վարչակարգյուրով դա չի հանգեցրել այնպիսի իրավիճակ, ինչպիսին ասենք, օրինակ պատերազմը Ուկրաինայում, ապա Պուտին իշխանության գալուց հետո 2001-2002 թվականներից հետո, երբ Ռուսաստանը հստակ որդեգրել է հետ խորհրդային տարածքում իրադրության վերականգնման քաղաքականությունը, հետևանքը հետ սա է։ Ուրեմն մենք պետք է հասկանանք այս, ոնց որ ասած, գործոնը, որը ստիպում է արևմուտքի ակտիվանալ։
Այստեղ հայկական շարժ է, այստեղ գլոբալ պայքարի եւ ազդեցության ոլորտների հետ խորհրդային տարածքի համար պայքար է։ Հիմա արդյոք արևմուտքին ձեռնտու է կայունությունը այս իմաստով հարավային Կովկասում։ Իսկ թվում է, որ ոչ, որովհետեւ եթե Ռուսաստանը շրջապատված է նույնիսկ եւ բախման օջախներով, բնականաբար Ռուսաստանի իրավիճակը ավելի վատ է։ Հատկապես հարավային Կովկասում, որը շատ կարևոր նշանակություն ունի եւ լոգիստիկ առումով եւ էներգատիկների եւ ուրեմն թադրապես արևելքային հարաբերությունների, Չինաստանի, Հնդկաստանի, Ռուսաստանի, Իրանի համագործակցության պլանների իրականացման ուղղությամբ։ Ձեռնտու է արդյոք կայունությունը հարավային Կովկասում Ռուսաստանի։ Եթե խորան Ռուսաստանի համար, եթե խորանան իսկապես այո, ինչի՞, որովհետև կայունությունը հարավային Կովկասում, ինչպես նաև հետ խորհրդային տարածաշրջանի մյուս երկրներում, կարծես ազատում է Ռուսաստանի ուրեմն ուժերը, ռեսուրսները, հնարավորություն է տալիս վարել առավել խիստ եւ ազգանպաս իր պետական շահից քաղաքականություն արևելյան Եվրոպայում եւ ուկրաինական գործերում։ Դեռ ավելի, եթե մենք նայում ենք դեպի հարավ Ռուսաստանի ռազմավարական շահերին եւ դրա իրականացման միջոցներին, մենք տեսնում ենք, որ ինչքան կայուն է հարավային Կովկաս, այնքան ավելի ձեռնտու է Ռուսաստանի իր ազդեցությունը ամրապնդել հարավային Կովկասում, հատկապես Հայաստանում եւ Ադրբեջանում։ Մենք տեսնում ենք, որ Ռուսաստան ունի շատ մեծ տնտեսական եւ այլ էներգետիկ պլաններ, որոնք թվում են նրան պարզապես գնալ այդ քայլին, կապված արևմուտքի կողմից Ռուսաստանի նկատմամբ կիրառվող պատժամիջոցների հետ։ Այդ պատժամիջոցները այսօր ստիպում են Ռուսաստանին գնալ Թուրքիայի հետ էներգետիկ համագործակցության, գնալ Իրանի հետ համագործակցության եւ հարավային Կովկասը Ռուսաստանի համար ուրեմն կապող, ուրեմն միջանցք է դեպի Իրան, դեպի Թուրքիա եւ դեռ ավելի։ Ռուս փորձագետներն օրնակ նշում են, որ շատ հնարավոր է ռուս-իրանական համագործակցությունը զարգանա այն աստիճանի, որ ուրեմն Ռուսաստանը եւ Իրանը փորձեն համատեղ քայլերի ձեռնարկել, ընդհանուր միջև ռազմաբազաների ստեղծում, հնդկական օվկիանոսում միացյալ նահանգների ազդեցության ոլորտները կշտապել։ Ուրեմն հարցից պատասխանը, այս ուժային կենտրոններից, որոնք որ աշխատել են այսօր, ում է ձեռնտու կայունությունը առավել շատ հարավային Կովկասում, միանշանակ ուրեմն Ռուսաստանը։ Հաջորդ հարցը, մենք պարզապես դատապարտված ենք կամ այլ երկ չունենք, քան հաշվի առնելու այս բոլոր փոփոխությունները։ Մեզ համար Ադրբեջանը եւ Թուրքիան իհարկե շնորհակալ պետություններ են, նրանց ռազմավարական պլաններում կա հայկական պետության տարածքները փոշատելու, Հայաստանը երկրորդական ուրեմն պետությունը դարձնելու եւ Հայաստանի հետ վարվելու այնպես, ինչպես որ կարող են, իհարկե էթնիկական զտուններ իրականացնելով նաև Արցախում։ Բայց միաժամանակ մենք պետք է նկատի ունենանք նաև, որ մեզ պետք է դաշնակցել այն երկրի հետ, որ առավել մեծ ազդեցության լծակներ ունի այսօր Թուրքիայի եւ Ադրբեջանի վրա, որոնք մեզ սպառնում են ավելի։ Ով ունի ավելի մեծ ազդեցության լծակներ Ադրբեջանի եւ Թուրքիայի վրա, համեմատած ասենք արևմուտքի եւ Ռուսաստանի, իհարկե Ռուսաստանը։ Եվ այստեղ այդ ազդեցության լծակը Թուրքիայի եւ Ադրբեջանի վրա կարող է օգտակար լինել Հայաստանը, անշուշտ։ Այսօր Թուրքիան այն երկիրն է, որը լինելով ՆԱՏՕ-ի անդամ, վարում է մեծամասամբ ինքնագլուխ արտաքին քաղաքականություն։ Էրդողանը կարող է առհամարել եւ Վաշինգտոնին, եւ Բրյուսելին, եւ Մասս։ Եվ բնականաբար Էրդողանի քաղաքականության վրա այսօր ասել, որ ասենք Միացյալ Նահանգները կամ ուրեմն հավաքական արևմուտքի թեկուզ Եվրամիությունից ազդեցություն ունեն, որ եթե Թուրքիան Հայաստանի նկատմամբ այսպես ապրիորի դիտարկենք պատերազմի գնա եւ հարվածի Երևանին, նրան կարող է զսպել Էրդողանին։ Ոչ, Էրդողանին կարող է զսպել միայն Ռուսաստանը, Պուտինը, ինչովհետեւ այսօր էներգետիկ պլաններում Թուրքիան հսկայական օգուտներ է քաղում, դառնալով ռուսական էներգակիրների դեպի արևմուտք արտահանման այդ
հալաններից։ Դեռ ավելին, արդեն 1-2 շաբաթը խոսք է դնում այն մասին, որ Թուրքիան կարող է դառնալ ոչ միայն էներգետիկ հաբ, այլ նաև հացահատիկային հաբ Ռուսաստանի համար։ Այսինքն, եթե արդյունքը հնարավոր է, ռուսական հացը գնի, դա ստիպած նա պետք է թուրքական շուկաներում գնի, եւ ստիպած պետք է գնի ռուսական հացը։ Ստացվում է այնպես, որ մեր ռազմաքաղաքական թիվ 1 դաշնակիցը եւ մեր ազգային անվտանգության առումով թիվ 1 ամենագլխավոր ուրեմն գործընկերը Ռուսաստանը առավել մեծ ազդեցություն ունի մեր թիվ 1 դաշնակիցի Թուրքիայի վրա։ Հիմա բանեք ինքներս, մենք կարող ենք մեր մեջ քննարկել սա։ Երկրորդ հանգամանքը, մենք իհարկե ճիշտ նշեց պարոն Սաֆարյան, արևմուտքի այն քայլերը, որոնք որ հիշում միտեղ հայանպաստ են, ասենք օրինակ Ֆրանսիայի կամ հայանպաստ նահանգների, որոնք որ ինչ-որ հայտարարություններ, որոշումներ կամ այլ գործողություններ գրում, ասենք որոնք օգտակար են Հայաստանի անվտանգության համար, մենք պետք է ողջունենք Ռուսաստանի վրա, Ռուսաստանը համարելով մեր հիմնական գործընկերը, մենք չպետք է սա ընդունենք այնպես, որ մենք իհարկե պետք է, չոր ասպես ասենք, աննպատակ մտադատական սլակներ ունենք դեպի արևմուտք, դեպի Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ։ Ոչ, մենք ողջունում ենք, շնորհակալություն ենք հայտնում հայնապաստ դիրքորոշման համար եւ այլ եւ այլ։ Բայց Բեռլինի կոնգրեսից սկսած ժողովուրդ ջան, այն թղթի շերեփի տարիներից սկսած արևմուտքը միշտ այդպես հայանպաստ բաներ արդյունք։ Միշտ ուրեմն ճանաչել, խոսել են ցեղասպանության, ուրեմն այդ ցտեր ցեղասպանության մասին, այն ընդունել են ցեղասպանության վերաբերյալ բանաձևեր, ներկայումս Ֆրանսիայի մեդելին ընդունում է բանաձև, որը որ պատժամիջոցներ է նախատեսում Ֆրանսիա այդ Թուրքիայի Ադրբեջանի պատմաբանական դիվանին, բայց բանաձև ընդունել, հայտարարություն անել, ողբալ, կոնֆերանս անել, փուշետ կազմակերպել, երկու քիչ, այսպես ասած, նույնիսկ շոու այլ միջոցառումներ անել հայանպաստ առումով, օվկիանոսից այն կողմ կամ հեռավոր Եվրոպայում, այն բան է, մեր անվտանգությունը ստեղ ապահովելու։ Այն դեպքում ամենուրց ժանվա ռազմական գործողությունների ընթացքում Հայաստանը տվեց 200-ից ավելի սպանված, ուսես թվի բանը դուք պատկերացնեք, ես ասեմ, Սադամ Հուսեինի բանակը Միացյալ Նահանգները ջարդախելուց հետո տվել են 223 սպանված 1998-92 թվականին։ Ուղղակի ժամվա ռազմական գործողություն Ջերմուկում մենք տվել ենք 207-208 սպանված։ Մենք պատկերացնում ենք ներկա ուժային հարաբերակցության պայմաններում այդ ռազմական գործողությունները ձգվեին ասենք 15 օր կամ մի քանիս։ Այսպիսի պարագայում մենք հույսը ում վրա դնենք, այստեղ ռազմաքաղաքական ներկայություն ունեցող պետությամբ, Թուրքիայի եւ Ադրբեջանի վրա ազդեցության դժվարտեր ունեցող պետությամբ, թե ասենք այն երկրների վրա, որոնք որ ուրեմնպես ճոխ տարիներում բավականին բարձրագույն բանաձևեր եւ հայտարարություններ ունեն, ու դեռ դուք մի լիստը։ Եվ վերջացնեմ, մենք ունենք Ռուսաստանի ռուսաբեր տարածքում ռուսական ռազմական բազա, որը որ 43 տարով պայմանագիրը կնքվել է եւ դա բավականին երկար ժամանակ կանչիք արդյունքը։ Արցախի անվտանգությունն ապահովման գործում այսօր Հայաստանի դերակատարումը 0-ի։ Այսօր, որ Արցախում մնում է հայություն, դա շնորհիվ այն բանի, որտեղ կառուցած է ռուս խաղապահները։ Երկու, ով է պահում այսօր հայ-թուրքական սահմանը։ Հայ-թուրքական սահմանը պահում է ռուսական ուժեր, ռուսական սահմանապահ զինված ուժեր։ Չլինի ռուսական գործոնը հայ-թուրքական սահմանում, ես արդեն սարսափում եմ մտածել, թե ինչ գործընթացներ կարող են լինել։ Ով է այսօր երաշխավորը այն բանի, որ սահմանագծման և սահմանազատման աշխատանքները կիրականացվեն իրավական հիմքով, այն քարտեզներով, որոնք որ իսկապես ժամանակին 20-ական թվականների, 30-ական թվականների այս կամ այն կետ գծել են Հայաստանի սահմանը, մոտ 29,800 կամ մոտ 30,000 քառակուսի կիլոմետրի սահմաններում։ Որտեղ են այդ իրավական փաստաթղթերը? Այս բոլոր հարցերը արդեն ինքներդ կարող եք պատասխանել։
Եվ վերջի վերջով, եթե եւ Աշինգտոնը, եւ Բրյուսելը, եւ Մոսկվան, եւ Երևանը, եւ Բաքուն ասում են, որ մենք պետք է շարունակենք հակամարտության լուծումը հիմք ունենալով 2020 թվականի նոյեմբերի կամ 9-ի 10-ի այդ Եվրոպոմ հայտարարությունը, ով է ստորագրել այդ հայտարարությունը? Ռուսաստանը, Հայաստանը, Ադրբեջանը. Այդտեղ չկա ոչ Միացյալ Նահանգների, ոչ Ֆրանսիայի, ոչ էլ ասենք Արևմտյան Ողջույնի պետության ստորագրությունը. Եթե բոլորն ասում են դա է, ուրեմն դա պետք է լինի ռուսական հովանու ներքո, ես չեմ ուրեմն ռուսակ չեմ լարանի ասել, ռուսական պարտադիր մոդերատորության պայմաններում հակառակ պայմաններում ինչ ասես կարող է լինի։ Եթե ինչ ասես լինելուց հետո Փարիզում էլ որոշում կընդունեն, գլացեն, կծափեն, կծափահարեն Վաշինգտոնում էլ եւ այլ եւ այլ, բայց Հայաստանի նման փոքր երկրում էթնիկական զտումը եւ ուրեմն պետության ոչնչացումը այսօրվա տեխնիկայի պայմաններում ուրեմն ժամերի հարց է։ Մենք պետք է հասկանանք, որ Հայաստան Ուկրաինան չէ, մենք չունենք 40 միլիոն բնակչություն եւ Եվրոպայի ամենամեծ պետության տարածքը։ Ուկրաինան տարածքային առումով Եվրոպայի ամենամեծ պետությունն է, որը կարող է ամիսներով, տարիներով պատերազմ արել։ Հիմա ամերիկյան ուրեմն պատգամավորություն է գալիս Հայաստան Նենսի Փելոսի գլխավորությամբ, 2-3 կին սենատը, որոնք գնալուց առաջ դե ասում են կողմնորոշ եք, եթե ուկրաինացիների նման կարակ պատերազմի, մենք էլ ձեզ կզինենք, չէ՞ ինչի՞ մա։ Արևմուտքի ամբողջ փորացավը ոչ թե իր է, որ այս խաղաղության այդ հարցը լուծվի, այլ այն է, որ ինչքանով կարաս Ռուսաստանի դեմ կպես։ Եթե Ռուսաստանի դեմ պատերազմում ես, զոհեր ես տալիս, երկարատև ուրեմն պատերազմի ընդունակես, դու կարող ես այսօր վայելել արևմուտքի աջակցությունը, ռազմական, տնտեսական եւ այլն։ Եթե Ռուսաստանի դեմ չես պայքարում, արժեք չունես։ Եվ այս ամբողջ անդրկուլիսյան խաղերը, այս ամբողջ ձևական, ասենք թե, պրիումները Հայաստանի եւ հակամարտության լուծման ուղղությամբ, սրանք մի նպատակ ունեն. կրճատել ռուսական ազդեցությունը, ռուսական ազդեցությունը դուրս մղել հետ խորհրդային տարածքից։ Իսկ դա մեզ համար ինչ հետևանքներ կունենա, արդեն ես չեմ ուզում մանրամասնել, Եթե Հայաստանը մի տարածքից մյուսը, այսպես հյուսիս արևելք արևմուտք 40 քանի կիլոմետր է Սյունիքում, մի ծարից մյուսը մի 500 կիլոմետր է, չկա։ Եթե մի ժամանակակից հրթիռը թռնում է մի 2000-3000 կիլոմետր, այդ դեպքում Հայաստանը որտեղ ոնց է վարելու կամ ինչ ռազմական գործողությունների մեջ պետք է լինի արևմուտքի ասած սերը վայելելու եւ նրանից այդ քաղաքական աջակցությունը վարելու։ Մենք չենք կարող ունենալ այլ իշխանություն, քան պրոռուսական։ Չունենք պրոռուսական իշխանություն։ Շատ արագ մեզ մոտ լինելու է կամ պրոռուսական քաղաքականություն, եթե չունենանք, մենք շատ արագ գնալու ենք Ալեքսանդրոպոլ 2-ին։ Ալեքսանդրոպոլի պայմանագրերը բոլորս գիտենք, ինչ էր եւ ինչ էր տալիս Հայաստանին, ինչքան տարածք էր տալիս եւ ինչ էր դառնում Հայաստանը։ Սա աքսիոմատիկ ճշմարտություն։ Այլ բան ստեղ ապացուցել կամ բանանել չենք կարող։ Իրականի օգտագործելով 44-օրյա պատերազմ Ռուսաստանի էլի ուրեմն սպասողական վիճակը, չնայած պատերազմը էլի դադարեցվեց ուրեմն Ռուսաստանի միջնորդությամբ, այսօր հակառուսական ուժերը Հայաստանում մեծ ակտիվություն են ցուցաբերում։ Նաև Վարչապետ Փաշինյանի հանդիպումը այն մարդկանց հետ, ովքեր բացահայտ հակառուսական դիրքորոշում ունեն եւ մեդիադաշտում հանդես են գալիս հայտարարությամբ, որ Ռուսաստան Հայաստանի դշմանն է։ Նաեւ հեռուստաալիքներով քանի պրոռուսական գործիչ է երևույթ ունենում, քանի հակառուսական առավոտի դիրքում իրենց ուրեմն խոսքն է։ Սա շատ պատ է։ Ադրբեջանական հետախուզությունը այս ամենի չհավաքում, թարթանում, տանում կրելը դնում են Պուտինի առաջ, ասում են, ահա, ձեր դաշնակից պետության քաղաքական դաշտում ինչ գործընթացներ են, ինչ է։ Պետք է այս ամենի չին վերջ տալ, որտեղ ստեղ ոչ թե հարցը, ասենք, ռուսասիրության կամ արևմտասիրության մեջ է, այստեղ մեր գույցան խնդիրն է։ Մենք պետք է ընտրենք ոսկե միջինը մեր ուրեմն անվտանգային հարցերը լուծելու համար։ Ինչ-ի շատ ապացուցիչ է։ Sağ olun. Sağ olun.